Բանկության շնորհակալություն ինձ ցիտելու համար, ես ուղղակի ասել եի դա նոր սերնդի նոր զենքեր են, թե հին սերնդի նոր զենքեր են, որովհետև օրինակ լեոպարդ տանկերը, որ ուկրաինացիք այդքան ուզում էին, 70-ականների զենք են, ջավելինները 80-ականների, F-15, F-16 80-ականների զենքեր են։ Ամեն դեպքում շատ երկրներ, նույն Ուկրաինան հիմա ленդլիզով զենքեր են տալի, որովհետև երբեմն փորձված հին զենքը ավելի արդյունավետ է, քան նոր արտադրված եւ մարտական գործողություններում չփորձարկված եւ փողի վրա աստղիկներ չնկարած զենքերը։ Ամեն դեպքում հարցը ստամ, լավ, մենք անցյալ տարի նոր տարուն դիմել էինք պաշտպանության նախարարություն այցելելու զորամասեր, վստահ եմ գիտեք, որ ամեն տարի դա անում ենք, եւ մենք կոնկրետ դիմել էինք այցելելու Իշխանասարի դիրքերը, որոնք նոր ձևավորված դիրքեր էին, տարբեր պատճառաբանություններով մեզ առաջարկեցին այցելել Բիչինեգի, որը հին դիրքեր են։ Ես ձեր ելույթից կարող եմ ենթադրել, որ այս տարի մի ամիս, ամիս ու կես հետո եթե դիմենք գնալու օրինակ էլի Իշխանասարի դիրքերը, էլի դիմենք գնալու Իշխանասարի դիրքերը, դուք կմիջնորդեք, որ մենք իրոք գնանք նոր դիրքը եւ ոչ թե գնանք Բիչինեգի դիրքերը, որոնք գիտեք երբեն ձևավորվե, երբեն կահավորվե։ Պատասխանը այո, բայց ոչ թե այսպես բանով, այլ պաշտպանության հանձնաժողովի հետ միասին։ Դուք էլ կմասնակցեք մեր առաջիկա ձեր նախանշած դիրքերում մեր այցելություն։ Նորմալ է դա։ Չէ, շատ լավ։ Արձագանք։ Այդ դեպքում կդիմեք, արդեն հավասարական գերատեսչությունը կորոշի։ Արձագանք բան։ Ես կմիջնորդեմ իմ կողմից, որպեսզի ամեն ինչ լավ լինի։ Ա, եթե կմիջնորդեք, կմիջնորդեմ, ապա, որովհետև մենք առանձին ենք գնում, Բարո Խաչատրյան, չկասկածեք, միջնորդեմ, չարաշեմ ձեր հյուրասիրությունը։ Հյուրընկալությունը կուզենք առանձին մեր ֆրակցիայում տրանզիցիոն գնալ, շնորհակալ։ Ֆրակցիայի ովքեր ունեն թույլտվություն։ Չէ, պարոն Սերյան Օհանյանը չունի թույլտվություն։ Էլ վերջ, վերջ։ Շատ լավ։ Դե հիմա, ուրեմն մի բան են չէ, էլի Դանիայի թակավորությունը։ Մարդ չի ուզում ձեզ ընդհատի, բայց այնուամենայնիվ ինքնա ընդհատվեք, հա, Արծվիկ Մինասյան, համեցեք, համեցեք։